Ողջույն սիրելի երաժշտասերներ, ինչպես և խոստացել էի, այս դասին շարունակում ենք ինտերվալների թեման և անցնում ենք երկու մաքուր ինտերվալների, որոնք են մաքուր կվարտան և մաքուր կվինտան։ Կվարտան նշանակում ենք 4 թվանշանով, այսինքն նշանակում է մեր ընտրած հնչյունից 4 աստիճան պետք է բարձրանանք կամ իջնենք, որպեսզի ձևավորենք կվարտա։ Ահավասիկ դոյից 1, 2, 3, 4, դո, ֆա։ Տարածությունը որոշեցինք, հիմա պետք է հասկանալ, սա մաքուր է, թե մեծ, թե փոքր, և մեր ինտերվալների մասին կանոնը ասում է, որ մաքուր կվարտան պարունակում է 2,5 տոն։ Ուրեմն մենք դոյից ֆա ընկած տարածությունը պետք է հաշվենք տոներով։ Դոյից ռե 1 տոն ունենք, ռեից մի, սա էլ 1 տոն, այսինքն միասին 2 տոն, և միից ֆա, ինչպես գիտենք, գտնվում է կիսատոնը, եղավ 2,5 տոն։ Այսինքն, այո, սա մաքուր կվարտա է։ Նույնը կարող ենք ենթադրաբար անել դեպի ներքև, օրինակ, ֆայից դո, 1, 2, 3, 4, և կրկին հաշվել ուրեմն այս տարածության մեջ ընկած տոների գումարը։ Անցնելով մաքուր կվինտային, ասեմ, որ դա պարունակում է 3,5 տոն և նշանակվում է 5 թվով, այսինքն դոյից սոլ, 1, 2, 3, 4, 5 աստիճան հաշվեցինք, ստացանք դո սոլը, այնուհետև այս տարածության մեջ պետք է հաշվենք 3,5 տոն, պետք է ստանանք, հա, 1 տոն, 1 տոն, կես տոն և ևս 1 տոն, ուրեմն մենք ունեցանք 3,5 տոնը, սա մաքուր կվինտա է։ Այս երկու ինտերվալները հանդես են գալիս միայն մաքուր վիճակում, այսինքն մեծ և փոքր չեն ունենում։ Այնուհետև 6-րդ ինտերվալը, որը 6 թվանշանով է նշանակվում, դա սեքստան է, որը ուրեմն արդեն ձեզ հուշում է դա, որ պետք է 6 քայլ արվի նշանակված տոնից, օրինակ դոյից 1, 2, 3, 4, 5, 6, դո, լյա։ Ինչպես որոշենք, քանի որ սեքստան արդեն պարունակում է և փոքր, և մեծ, ըստ կանոնի փոքր սեքստան պարունակում է 4 տոն, իսկ մեծ սեքստան պարունակում է 4,5 տոն։ Եթե հիշում եք, մեր մաքուր կվինտան 3,5 տոն էր պարունակում, այսինքն եթե մաքուր կվինտային գումարենք ևս կես տոն, իսկ դա կլինի սոլից լյա բեմոլ, այս կիսատոնը ավելացնենք, դո լյա բեմոլ, ուրեմն կստանանք փոքր սեքստա, որը պարունակում է 4 տոն։ Տեսեք, 1 տոն, 2 տոն, 2,5, 3,5 և այս մյուս կեսը արդեն չորրորդն է։ Ինչպես մեծացնել փոքր սեքստան, ուրեմն ևս մեկ կիսատոն, որպեսզի 4,5 ստանանք, կիսատոն այս վերևի, ուրեմն տոնից բարձրանում ենք վեր, դո, լյա, ահա սա մեծ սեքստա ինտերվալն է կազմում։ Հաջորդ ինտերվալը դա սեպտիման է, 7 թվանշանով նշանակվող, որը և նշանակում է մենք տրված հնչյունից հաշվում ենք 7 աստիճան, 1, 2, 3, 4, 5, 6, 7, և սեպտիմաները նույնպես հանդես են գալիս փոքր և մեծ տեսքով, փոքր սեպտիման պարունակում է 5 տոն, մեծ սեպտիման 5,5 տոն, ուրեմն փոքր սեպտիմայի համար պետք է ստանանք 5 տոն, 1 տոն, 2 տոն, 2,5, 3,5, 4,5 և մնում է մեզ կես տոն ավելացնել, այսինքն հասնել սի բեմոլին, դո, սի բեմոլ, ահա ձեզ փոքր սեպտիման, որը պարունակում է 5 տոն, և 5,5 ստանալու համար սի բեմոլը կբարձրանա դեպի մաքուր սի, կավելանա, այսինքն և կկազմի 5,5 տոն դոյից սի։ Սա էլ կկազմի մեծ սեպտիմա ինտերվալը։ Եվ մեր վերջին ինտերվալն է մաքուր օկտավան, դոյից դո։ Տեսեք, 8 աստիճան օկտավաների մասին մենք խոսել ենք մեր դասերի ամենասկզբում, որ նույն հնչյունի ամենամոտ կրկնողությունն է, ամենամոտ տարածության վրա գտնվող կրկնողությունը, եւ սա արդեն այս ձայնաշարը պարունակում է 6 տոն։ Իհարկե, եթե սա 5,5 է, մեծ սեպտիման, գումարում ենք եւս կես տոն եւ ստանում ենք մաքուր օկտավա։ Կուզենայի հիմա դասի վերջում կազմել բոլոր ինտերվալները դո նոտայից։ Խնդրեմ, հետևեք ուշադրությամբ։ Դո, դո, մաքուր պրիմա, դո, ռե բեմոլ, փոքր սեկունդա, դո, ռե, մեծ սեկունդա, դո, մի բեմոլ, փոքր տերցիա, դո, մի, մեծ տերցիա, դո, ֆա, մաքուր կվարտա, դո, սոլ, մաքուր կվինտա, դո, լյա բեմոլ, փոքր սեքստա, դո, լյա, մեծ սեքստա, դո, սի բեմոլ, փոքր սեպտիմա, դո, սի, մեծ սեպտիմա, դո, դո, մաքուր օկտավա։ Այս ինտերվալները նույնությամբ կարող ենք նաև կազմել դեպի վար, վարընթաց։ Վերևի դոյից իջնում ենք մաքուր պրիմա, դո, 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 սի, փոքր սեկունդա, դո, սի բեմոլ, մեծ սեկունդա, դո, լյա, փոքր տերցիա, դո, լյա բեմոլ, մեծ տերցիա, դո, սոլ, մաքուր կվարտա, դո, ֆա, մաքուր կվինտա, դո, մի, փոքր սեքստա, դո, մի բեմոլ, մեծ սեքստա, դո, ռե, փոքր սեպտիմա, դո, ռե բեմոլ, մեծ սեպտիմա, դո, դո, մաքուր օկտավա։ Ահա այսքանը, սիրելիներս, հարցերի դեպքում անպայման թողեք մեկնաբանություն, ես կփորձեմ պարզաբանել։ Բարին ընդ ձեզ, մինչ նոր հանդիպում։